Անուն Հօր եւ Որդւոյ եւ Հոգւոյն Սրբոյ, ամէն։ Սուրբ Աստուածածնի վերափոխման այս տօնին, Աստուածամօր ներկայութեամբ օծուն սա հոգեպարար պահուն, քրիստոնէական ջերմ սիրով եւ հայրապետական օրհնութեամբ կ'ողջունեմ մեր ժողովուրդին սիրելի զաւակները եւ ուխտաւոր մեր զաւակներուն աղօթքին թարգմանը ըլլալով, դառնալով Աստուածամօր կ'ըսեմ. Ով Աստուածամայր, բարեխօսեա վասն մեր առ Որդին քո միածին, որ ընդունի մեր բոլորին խնդրանքները, հիւանդներուն առողջութիւն պարգեւէ, ճամբորդներուն ապահովութիւն, բարի գործերուն յաջողութիւն, աշխարհի խաղաղութիւն եւ ազգիս հայոց սէր ու միութիւն։ Սիրելի ժողովուրդ հայոց, մեր ժողովուրդի կեանքին լայն չափով ծանօթ ըլլալով, խոր մտահոգութեամբ կը հաստատենք, թէ որպէս ազգ, հայրենիք ու եկեղեցի կ'ապրինք դժուար պայմաններուն մէջ, կը շարունակենք դիմագրաւել ներքին թէ արտաքին մարտահրաւէրներ ու տագնապներ։ Այս կացութեան դիմաց մեր ինքնութեան առողջ պահպանումը եւ մեր գերագոյն ու ընդհանրական իտէալներու ու արժէքներու շուրջ ազգին համախմբումը մեզի համար, որպէս կաթողիկոս Մեծի Տանն Կիլիկիոյ, կը մնայ հիմնական առաջնահերթութիւն։ Արդարեւ, ներկայ յարափոփոխ աշխարհի մէջ չենք կրնար անտեսել մեր շուրջ տեղի ունեցող զարգացումները, յառաջացող երեւոյթները, կազմաւորուող նոր աշխարհահայեացքները ու արժեհամակարգերը, ինչպէս նաեւ ինքնութեան ու ինքնաճանաչման չափանիշները։ Այս բոլորին դիմաց հարց կու տանք. ո՞ւր ենք մենք, ի՞նչ պէտք է ըլլայ մեր մօտեցումը։ Եկեղեցին չի կրնար անտարբեր ըլլալ մեր ժողովուրդը յուզող խնդիրներուն ու շրջապատող տագնապներուն նկատմամբ։ Եկեղեցին ինքնակեդրոն ու ինքնանպատակ գոյութիւն չէ։ Ան դէպի ժողովուրդ ուղղուած առաքելութիւն է, Քրիստոսի կողմէ տրուած, Քրիստոսին աշխարհ բերած ճշմարտութիւններով ու սկզբունքներով առաջնորդուած։ Եկեղեցւոյ դերը հրահանգել չէ, այլ էապէս ծառայել է, վկայել, ուսուցանել, օժանդակել, յիշեցնել եւ անհրաժեշտութեան պարագային Քրիստոսի ներկայութեամբ հզօրացած առաջնորդել է։ Այս մօտեցումով կ'ուզենք հակիրճ կերպով հայ կեանքին չորս հիմնական ու այժմէական բնագաւառներուն անդրադառնալ։ Առաջին, արժէքներու վերակենսաւորումը հայ կեանքէն ներս կը նկատենք հրամայական։ Արժէքները ժողովուրդի մը ինքնուրոյն գոյութեան հենքը, անոր ինքնութեան վաւերական արտայայտութիւնը, ներքին միասնականութեան ամուր շղթան, ինքնաճանաչման հարազատ ցուցանիշը եւ ազգերու ընտանիքէն ներս անոր ներկայութեան ու գոյատեւման երաշխիքը կը կազմեն։ Հետեւաբար, երբ ազգի մը արժէքները նահանջեն, աղաւաղուին կամ մոռացութեան դատապարտուին, ազգը կը նահանջէ ու կը հեռանայ պատմութեան թատերաբեմէն։ Ազգերու պատմութիւնը լեցուն է նման վկայութիւններով։ Կը պատահի նաեւ հակառակը։ Երբ ազգ մը ի հեճուկս իր դիմագրաւած տագնապներուն կը պայքարի իր սեփական արժէքներու կենսագործման ի խնդիր, կը մնայ կանգուն պատմութեան փոթորիկներուն մէջ։ Այսպէս եղած է մեր ժողովուրդը։ Ըլլանք իրապաշտ։ Համաշխարհայնացած ներկայ աշխարհի մէջ մեր արժէքները սկսած են հետզհետէ նահանջել, տեղ մը դառնալով լուսանցքային, այլ տեղ ապազգային։ Այս վտանգալից երեւոյթը կրնայ մեր ինքնութեան արմատները փճացնել եւ մեր ինքնուրոյն գոյութեան հիմքերը ամբողջութեամբ կրնայ արմատախիլ ընել։ Հայապահպանում կը նշանակէ ինքնութեան առողջ պահպանում։ Ինքնութեան առողջ պահպանումը կ'ենթադրէ արժէքներու անվթար պահպանում ու անոնցմով հայ կեանքի վերակենսաւորում։ Մեր կեանքի բոլոր պայմաններուն մէջ պէտք է ըլլանք հաւատարիմ մեր արժէքներուն նկատմամբ, այն արժէքներուն, որոնց կենսագործման ի խնդիր մեր պապերը նոյնիսկ իրենց արիւնը թափեցին։ Երկրորդ, հոգեւոր կեանքի վերաշեշտումը կը նկատենք էական։ Մեր ազգին արժէքները առնչուած են հայ կեանքի ազգային, մշակութային, ընկերային եւ այլ մարզերում։ Փաստօրէն, հայ ժողովուրդին ստեղծած ու պահպանած արժէքները իրարու հետ սերտօրէն շաղախուած են եւ կարելի չէ մէկը միւսէն անջատել։ Պատմութիւնը կը վկայէ, թէ հայ կեանքի մէջ քրիստոնէութիւնը հայացաւ ու հայութիւնը քրիստոնէացաւ։ Այս իրողութիւնը ինքնին պերճախօս վկայութիւն մըն է, թէ մեր արժէքները մէկ ամբողջութիւն կը կազմեն ու մէկ ամբողջութեան մէջ տիրական են մեր հոգեւոր արժէքները։ Հետեւաբար, հոգեւոր արժէքները պէտք չէ դիտել իրենց եկեղեցաբանական ու ծիսական նեղ պարունակին մէջ, այլ մեր ժողովուրդի համայնական կեանքի շրջագծէն ներս։ Հոգեւոր արժէքներուն ներշնչարանը բնականաբար քրիստոնէական հաւատքն է ու անոր աղբիւրը հանդիսացող Աստուածաշունչը։ Քրիստոնեայ ըլլալ կը նշանակէ ոչ միայն ծանօթ ըլլալ Աստուածաշունչին, այլ ապրիլ անոր ուսուցումներէն թելադրուող այնպիսի կեանք մը, ուր կը ճառագայթէ Աստուծոյ պայծառակերպող ներկայութիւնը։ Քրիստոնեայ ըլլալ կը նշանակէ Աստուծոյ մեզի տուած շնորհքէն, կարողութենէն ու կարելիութենէն բաժին հանել մեր նմանին, տկարին ու կարօտեալին։ Եւ հետեւաբար հոգեւոր կեանք ապրիլ կը նշանակէ սիրել ուրիշը, մեր նմանը, ծառայելով անոր, ինչպէս Քրիստոս ինք կատարեց ու իրեն հետեւորդներուն թելադրեց նոյնը կատարել։ Հոգեւոր կեանք ապրելու կերպերը տարբեր են բնականաբար։ Էականը Քրիստոսի ներկայութիւնը մեր կեանքի մէջ գործնապէս ապրիլ ու արտայայտել է։ Պօղոս առաքեալ կ'ըսէ. «Ես չէ որ կ'ապրիմ, այլ Քրիստոս է որ կ'ապրի իմ մէջ»։ Հետեւաբար, մենք որքան կարիքը ունինք ներկայ աշխարհի ժխորի մէջ Աստուծոյ ներկայութիւնը ապրելու։ Հեռու Աստուծմէ մեր կեանքը պիտի կորսնցնէ իր իմաստը, նպատակը ու ճամբան։ Սիրելի ժողովուրդ հայոց, ինչ օրինակելի երեւոյթ մը պարզուեցաւ անցեալ շաբաթ հոս Սուրբ Աստուածածին վանքի մէջ, երբ կաթողիկոսարանի երիտասարդական բաժանմունքին կազմակերպութեամբ հոգեւոր կեանքի վերանորոգման նուիրուած երիտասարդական միօրեայ համագումար մը տեղի ունեցաւ։ Մեր միաբան հայրերու առաջնորդութեամբ երիտասարդ ու երիտասարդուհիներ, աւելի քան 100 անձեր, որոնք սա պահուն կը գտնուին հոս մեզի հետ, միասնաբար քննարկեցին ընդհանրապես հոգեւոր կեանքի ու յատկապէս աղօթքի կենսական կարեւորութիւնը մեր անհատական թէ հաւաքական կեանքի մէջ։ Անհրաժեշտ է, որ այս երեւոյթը ծաւալի մեր ազգի կեանքի մէջ ամէն տեղ։ Երրորդ, հոգեւոր կեանքին հետ անմիջականօրէն աղերս ունին մեր ազգին ու եկեղեցւոյ աւանդութիւններուն առողջ պահպանումը։ Պօղոս առաքեալ կը յիշեցնէ մեզի, թէ անհրաժեշտ է մեր հայրերու աւանդութեան կառչիլ, այլ խօսքով հաւատարիմ մնալ։ Ինչպէս կը յիշէք, 2025 տարին հռչակած էինք աւանդութիւններու վերակենսաւորման տարի։ Այդ առիթով մեր աւանդութիւններու կենսական կարեւորութեան նկատմամբ մեր ժողովուրդին ունեցած ներքին գիտակցութիւնը վստահաբար աւելի ամրապնդուեցաւ։ Աւանդութիւնը չշփոթենք սովորութեան հետ կամ յաճախ կրկնուող երեւոյթներու կամ դէպքերու հետ։ Աւանդութիւնը իր հարազատ ըմբռնումով ժողովուրդի մը ներքին ապրումներուն, մաքառումներուն, տագնապներուն ու ձգտումներուն, այլ խօսքով հարազատ ինքնութեան արտայայտութիւնն է։ Աւանդութիւնները կ'երաշխաւորեն ժողովուրդի մը ամբողջականութիւնը, միութիւնը ու կը զօրացնեն անոր գոյութեան արմատները։ Ներկայ համաշխարհայնացած աշխարհի մէջ, ուր մեր ազգին զաւակները աշխարհագրական իմաստով իրարմէ հեռու կ'ապրին ու անմիջականօրէն ենթակայ զիրենք շրջապատող այլ աւանդութիւններուն ու ինքնութիւններուն, որպէս ազգ մենք որքան հրամայական անհրաժեշտութիւնը ունինք հաւատարիմ մնալու մեր աւանդութիւններուն։ Ինչպէս գիտէք, փաստօրէն մեր աւանդութիւնները լայն չափով առնչուած են մեր եկեղեցւոյ կեանքին։ Հետեւաբար, եկեղեցւոյ դերը կը նկատենք էական աւանդութիւններու ամուր պահպանման գծով։ Աւանդութիւններու պահպանումը չի նշանակեր, սակայն, սոսկ եղածը պահել։ Անհրաժեշտ է զայն վերանորոգել յարափոփոխ ժամանակներուն ու պայմաններուն լոյսին տակ։ Այլ խօսքով, հրամայական է աւանդութեան միջուկը պահել ու կեղեւը յարմարցնել տուեալ միջավայրի իւրայատկութիւններուն։ Մեր ժողովուրդը աւանդամոլ չէ։ Մեր ժողովուրդը աւանդապահ է։ Ան իր ստեղծած աւանդութիւններուն նկատմամբ միշտ ունեցած է եւ պէտք է ունենայ յարգանք ու հաւատարմութիւն։ Չորրորդ եւ վերջապէս, հայ ընտանիքն է մեր արժէքներուն ու աւանդութիւններուն առողջ պահպանման ու սերունդէ սերունդ փոխանցման ամենէն զօրեղ միջնաբերդը։ Յատուկ կերպով յաճախ անդրադարձած ենք հայ ընտանիքին ու միշտ պիտի յիշեցնենք մեր ընտանիքներուն, թէ ընտանիք քանդող, ընտանիքի ինքնահասկացողութիւնը խեղաթիւրող, ընտանիքի առաքելութիւնը վտանգող, ներկայ համաշխարհայնացած մշակոյթին դիմաց մենք կոչուած ենք հայ ընտանիքը պահել առողջ, իր հոգեւոր, բարոյական ու ազգային արժէքներով եւ աւանդութիւններով։ Հայ ընտանիքը կոչուած է դառնալու փոքր եկեղեցի ու դպրոց։ Եւ ծնողքը ու յատկապէս մայրը դաստիարակ, փոխադարձ սէրը, վստահութիւնն ու հաւատարմութիւնը պէտք է դառնան տիրող ներկայութիւն հայ ընտանիքէն ներս։ Հայ ընտանիքը, ինչպէս Աստուածաշունչը կը վկայէ, Աստուծոյ կողմէ հաստատուած կառոյց մըն է, սուրբ կառոյց մըն է, կոչուած է մնալու սուրբ իր կեանքով։ Հարկ է, որ մեր հոգեւոր հայրերը միշտ կոչ ուղղեն մեր ժողովուրդի զաւակներուն այս գիտակցութեամբ, այս պատասխանատուութեամբ ու նախանձախնդրութեամբ ընտանիք կազմելու ու ընտանիք պահելու։ Չմոռնանք երբեք, որ ազգ մը կը կործանի եւ եկեղեցին իր առաքելութենէն կը շեղի, երբ անոնց կեանքին զօրեղ հիմքը կազմող ընտանիքը կը կորսնցնէ իր սրբութիւնը ու կոչումը։ Հետեւաբար, սիրելի ժողովուրդ հայոց, արժէք, աւանդութիւն ու ընտանիք։ Ահաւասիկ մեր ազգի ինքնութեան ամուր պահպանման, մեր հայրենիքի հզօրացման ու մեր ժողովուրդի յաւերժութեան երթին առաւել հզօրացման երեք զօրեղ կառոյցները։ Մնանք հաւատարիմ մեր պատմութեան կողմէ մեզի ժառանգուած մեր ինքնուրոյն գոյութեան եւ մեր յաւերժութեան այս երեք հիմնասիւներուն այժմ եւ միշտ եւ յաւիտեանս յաւիտենից։ Ամէն։